Գիտեք, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողով համապատասխան դիմում ընտրության արդյունքների անվավեր ճանաչման վերաբերյալ կողմը չի ներկայացնում, դա առնվազն մի փաստարկ կարող է լինել, որ Սահմանադրական դատարանում պայմանականորեն պատասխանող կողմ հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովը դա վկայակոչի, որովհետև ի վերջո օրենսդրությունը վերապահել է լիազորություն կենտրոնական ընտրական հանձնաժողովին ընտրության արդյունքները անվավեր ճանաչելու։ Ունեն այդ լիազորությունը, այդ նպատակով առնվազն պետք է նման դիմում ներկայացնել։ Ավելին, մենք ներկայացնում ենք դիմումը եւ ԿԸՀ-ն էլ պարտավոր է քննարկել այդ դիմումը ոչ թե զուտ քվեարկության օրվա ընթացքում տեղի ունեցած աբսուրդային խախտումների տեսանկյունից, այլ ընտրությունների։ Հիշեցման կարգով ընտրությունները մեկնարկել են, ընտրական գործընթացը մեկնարկել է 2026 թվականի փետրվարի 7-ից։ Հիշում եք ինչեր են տեղի ունեցել փետրվարի 7-ին հաջորդած ժամանակահատվածում։ Օրինակ կհիշեք, որ Հայաստանի Հանրապետությունը երևի թե միակ բացառիկ ժողովրդավարական մշակույթ ներդնող երկիրն է, որտեղ հենց նման ռեֆորմ կենսաթոշակային ոլորտում տեղի է ունենում ապրիլ ամսին, այսինքն փետրվարին հաջորդած ժամանակահատվածում։ Նման երևույթները, որոնք բոլորը տեղի են ունեցել այս ժամանակահատվածում, ընտրական գործընթացի տեսանկյունից ներկայացվել են։ Իդեպ ես նաև ուզում եմ հիմա կարճ արձագանքեմ այդ հարցին, այնուհետև ավելի մանրակրկիտ խոսենք։ Երեկվա, գիտեք, մի մասով այո, մի մասով ոչ։ Ես կռահում եմ ինչն եք ասում։ Եթե մենք համեմատական անցկացնենք 2021 թվականի եւ 2026 թվականի ընտրությունների միջև, նույնիսկ ԵԱԿ-ի գնահատականները ավելի վատն են։ Պատկերացնեք, այսինքն այն իշխանությունը, որը մշտապես խոսել է մեկ բանի մասին, որ իրենք ընտրությունների տեսանկյունից ամենաարդար օբյեկտիվ ընտրություններ կազմակերպողն են, նույնիսկ ըստ ԵԱԿ-ի գնահատականների, որոնք տեսնեք, մեծ անկում ունեն։ Կարող եք իհարկե ասել, արդյոք այս ամենը կանխատեսելի էր թե ոչ եւ այլն, եկեք ֆիքսենք մեկ այլ հանգամանք։ Մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մասնակցել են ընտրություններին։ Կարող էին ավելի շատը մասնակցել, այո։ Կմասնակցեին թե ոչ, վստահ եմ կմասնակցեին, եթե չլիներ ատելության խոսքը, չլիներ այն ռեպրեսիվ մեքենայի իրացման մթնոլորտը, չլիներ այն ատելության խոսքը, որը տարածվել է։ Ավելին կլիներ մասնակցությունը։ Գիտեք, ես կարծում եմ այն մարդիկ, որոնք ատելության խոսք տարածող են, վարչական ռեսուրս չարաշահող են, նվազագույն խոստումներ չպահպանող են, իրենց խոսքերին վերաբերվեք վերապահումով։ Իսկ եթե խոսում եք իրավական տեսանկյունից, բոլորը պարտավոր են հարգել անմեղության կանխավարկածը, բայց այդ ձեր հարցադրումը չմոռանաք, ես ծանոթացել եմ նաև, որ պաշտպան հասարակական կազմակերպությունների երևի թե բոլոր ՀԿ-ների միավորող ներկայացուցիչ Դանիել Իոնիսյանը երեք մի գրառում է արել, քննադատել է ԿԸՀ-ին։ Մի քիչ արդեն դա զարմանալի է, բայց այո, քննադատել է ԿԸՀ-ին եւ կասեմ թե ինչ բովանդակության վերաբերյալ է քննադատել ԿԸՀ-ին, որը բխելու է ձեր հարցից։ Եկեք մուտք անենք, այնուհետև շարունակենք։ Ուղղակի սա, այսինքն մարտավարական քայլ է, նախ դիմել ԿԸՀ, որից հետո արդեն Սահմանադրական դատարանում։ Գիտեք, մի հանգամանք էլ բացի մարտավարականից, դուք տեսել եք այն մասշտաբային խախտումները, որոնք տեղի են ունեցել թե ընտրական ամբողջ գործընթացում, թե հենց քվեարկության օրը։ Վստահ եմ դուք լսեցիք այն երևի թե աննախադեպ պատճառաբանությունները, որոնք վերաբերում էին տվյալների մուտքագրմանը, որոնք հենց վերահաշվարկի շրջանակներում ամենից շատ քննարկվող հարցերից էր, չգիտեմ, օպերատորը քնած էր, աշխատակիցներից մեկը հոգնած էր, սա հիշեցնում է հայտնի պատմությունը, որ չգիտեմ, բագաժնիկը չի բացվում կամ լիֆտը կանչում են չի գալիս, կներեք, մենք խոսում ենք ամենակարևոր երևույթի մասին, որը վերաբերում է ժողովրդավարության սկզբունքին, ժողովրդի կողմից իր իշխանության իրացմանը։ Նման ամփույթ, անպատասխանատու մոտեցումը իր իրավական, քաղաքական գնահատականը ստանալու է։ Հիմա մուտք անենք վերադառնանք։ Ճանաչել եք դուք ո՞նց եք գնահատում։ Զինվորների մասով պետք է համավեր ճանաչվեր, թե ոչ։ Եվ ինչու հենց այդ։ Եվ եթե համավեր չճանաչվեր, ապա ինչպես են ճիշտ հաշվելու քվեները։ Առաջինը լավ, եթե այդ հարցը տվեցիք, մի հատ ուզում եմ հասկանամ, էլի, այն խնդիրը, որ զինվորների քվեարկության ազատ կամքի արտահայտման հետ կապված դեֆիցիտի, այդ բոլոր հարցերի պատասխանատուն եւ մեղավորը, կասեք ով է։ Իշխանությունը։ Ուրեմն իրենք այնպես են կազմակերպել այդ ընտրատեղամասում քվեարկությունը, որը հանգեցրել է այնպիսի դժգոհության, որ հիմա մի հատ էլ ասում են դե չէինք կարող անվավեր չճանաչել, բայց դա իրենք են ամբողջությամբ պատասխանատուն։ Հիմա շարունակությունը։
Հարցը հետևյալ կերպ դնենք, արդյոք կարելի է նշվածը կանխարգելել թե ոչ։ Իհարկե կարող են, բայց դա էլ չեն արել։ Հիմա ինձ մոտ հարց է առաջանում, իսկ հնարավոր է նման տեսակ մարտավարական գործողություններ իրենք մշակել են ի սկզբանե։ Օրինակ, որ ունենան մի քանի այտենց ընտրատեղամասեր, որտեղ իրենք հենց գիտակցված ապահովեն այդ խախտումները, վարկած եմ, չէ՞ առաջ քաշում։ Կներեք, ո՞նց է ստացվում, որ զինվորների քվեարկությունը լինում է 20:00-ից հետո։ Չէ՞ որ զինվորների տեղափոխման հարցը նույնիսկ հենց իշխանության կողմից կազմակերպող գործողություն է։ Կարող է այդ ամենը պատրաստել էին նրա համար, որ երբ գա հասնի մի այսպիսի իրավիճակ, այդ հարցը ներկայացվի։